Միացել եք շարժմանը, հոգով սրտով միացած ենք եղել, այսօր էլ եկել ենք, միացել ենք մեր սրբազանին, մեր ողջ ջրի համար, մեր սրբազանի մոտ լինենք, մեր ողջ ջուրը պաշտպանենք, ամեն մեկս մի ձևում, չգիտեմ, ոնց ա դա, ոնց ա արվում, ինչ արվում, ամենայն դեպս, որպեսզի մեր երեխեքի արյունը ջուր չդառնա, Արցախը տվեցինք. Որոշ մարդիկ ասում էին Արցախը տանք ու վերջ փակենք դրանով, հանգիստ ապրենք, շատ հանգիստ ապրենք, եղավ դա, ոչ, մենք որոշ գիտենք, որ դա այդպես չի, Արցախը մեր դարպասն է, մեր հայ Աստանի դարպասն է, բացեցինք թշնամու առաջ, մայր ինչ անդունդի եսնին կանգնացեք. Այո, այո, մի ոտքը անդունդի մեջ, մյուսը դրսում է. Հիմա պետք է մեկս մյուսին օգնական լինենք, զորավիկ լինենք, որ այդ անդունդից է մի ոտը հանենք դուրս ու պայքարենք, առաջ շարժենք, զորացնենք մեր Հայաստանը, որովհետև մեր երեխեք էս Հայաստանի համար են գնացել, Հադրութի համար էր գնացել իմ տղան, իր զինվորների համար էր գնացել,